Մեր մեջ ագավորկա կար, տղեկ։ Բայց դուք խախտեցիք այդ պայմանավորվածությունը ու միացաք Վիլենին։ Դրա համար Քութոն ձեր փոխարեն պատասխան տվեց։ Բայց այդ вообще չի նշանակում, որ հիմա կարաք հանգիստ նստեք ձեր տեղը։ Դու ճիշդ ես ասում, Վաչե։ Մեր մեջ ագավորկա կար։ Բայց ի՞նչ ենք մենք ստանում մեր հավատարմության դիմաց։ Մենակ խոստումներ։ Դուք մեր պաշտպանության տակ եք։ Էդ ումից եք մեզ պաշտպանել, է։ Այսօր սաղ քաղաքը Հովոն ա ռուլի տանում։ Ինչքան լավ կտոր կար, ձեռներիցս խլեցիք։ Ասիք խանգարում ա բիզնեսին, ախպեր, մեծ պրոեկտներ ենք անում, դուք էլ փայ կունենաք։ Ժամանակը տենց էլ անցավ, բայց մենք փայ չստացանք։ Մեր հետևում մարդիկ կան, ընտանիք են պահում, հարցեր ունեն, ու մենք չենք հասցնում իրանց ապահովենք։ Իսկ այդ պրոբլեմա։ Իմ տղեքից մեկին վրից էր տարել։ Դե հաշիվը տար։ Տեղն էլ այդքան նեղ էր ասեիք։ Կարող է լսում էինք, օգնում էինք ձեզ։ Մեզ օգնել պետք չի։ Մեզ պետք է մեր ճամփեքը բացեք, որ ազատ շնչենք։ Ու փայ ունենանք ձեր այդ մեծ պրոեկտներից։ Մենք ագահ մարդիկ չենք, Վաչե։ Մենք քչով էլ կբավարարվենք։ Կոնկրետ ի՞նչ ա ձեզ պետք։ Ասեք ու կստանաք։ Դու ո՞ւմ անունից ես խոսում, քո, թե Հովոյի։ Հովոն ասե, որ գամ ձեր հետ խոսամ, ընդառաջ գնամ։ Բայց եթե ջոգեմ, որ двойной խաղ եք խաղում, տղեկ, ու որոշել եք կրակի ու ջրի արանքը հարմար տեղավորվեք, ներում բեկում չի լինի։ Հարց չկա։ Հավատում ենք քո խոսքերին։ Բայց ուզում ենք Հովոյից անձամբ էս ամեն ինչը լսենք։ Կխոսամ Հովոյի հետ։ Ձեզ տեղյակ կպահեմ։ Добро։